Պարհացունյան երեկո Ռոբերտ Քոչարյանը սիգնակամ եկավ ազգային ավանդության ծառայության մեկուսանան, որտեղից պետք է արդեն քրեական հիմնակ տեղափոխվեր։ Այս տեսանք նաև ակցիա էր իրականացվում մի պաշտպանություն երկրորդ նախագահի, ինչպես կբնութագրեք այս իրավիճակը։ Սա Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ Նիկոլ Փաշինյանի կողմից իրականացվող քաղաքական վենդետայի հաջորդ երրորդ սերիան է, որի արդյունքում Նիկոլ Փաշինյանը փաստացի բռնաբարեց Հայաստանի դատական իշխանությունը, ավիրեց Հայաստանի դեմոկրատական դեմքը, ցույց տվեց աշխարհին, որ Հայաստանում դատական իշխանությունը բռնազավթված է, ճիշտ է, ժողովրդի կողմից, բայց իրականում գործադիր իշխանության կողմից, և հանուն Ռոբերտ Քոչարյանին կալանավորելու Նիկոլ Փաշինյանը ուղղակիորեն ավիրեց Հայաստանի դատական իշխանությունը։ Ռոբերտ Քոչարյանը ինքը անձամբ գնաց ԱԱՑ-ը, ցույց տալով, որ ինքը փախնող տեսակ չի, որ ինքը պատրաստական է պայքարելու, իսկ Ռոբերտ Քոչարյանի պայքարը այսօր արդեն ոչ միայն իր անձի խնդիրն է, այլ Հայաստանում սահմանադրականությունն օրինականությունը վերականգնելու, Հայաստանում ժողովրդավարությունը վերականգնելու, Հայաստանում արդար դատական համակարգը վերականգնելու պայքար է, և ակամայից ինքը Նիկոլը Ռոբերտ Քոչարյանին դարձրեց Հայաստանը ժողովրդավարական իրավական պետություն դարձնելու համար պայքարող թիվ մեկ քաղաքական գործիչ։ Ռոբերտ Քոչարյանը այսօր պայքարում է Նիկոլ Փաշինյանի կողմից բռնազավթված իշխանությունը ժողովրդին վերադարձնելու համար։ Ռոբերտ Քոչարյանը այսօր պայքարում է Հայաստանում Նիկոլ Փաշինյանի կողմից ժողովրդավարությունը քարուքանդ անելու դեմ։ Այսօր Ռոբերտ Քոչարյանը փաստացի պայքարում է Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքների, ժողովրդավարության և դեմոկրատական ու իրավական երկրում ապրելու իրավունքների համար։ Եվ ժամանակի ընթացքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները սա կհասկանան և կկանգնեն Ռոբերտ Քոչարյանի կողքը, որպեսզի նրա հետ միասին Հայաստանի իշխանությունը բռնազավթած դիկտատորին հեռացնեն իշխանությունից և ուղարկեն այն խուցը, որտեղ հիմա անօրինականաբար պահվում է Ռոբերտ Քոչարյանը։ Այդ օրը գալու է, և այդ օրը լինելու է Հայաստանում Հայաստանի իսկապես քաղաքացիների հաղթանակը դիկտատուրայի, տոտալիտար ռեժիմի և հակաժողովրդավարական, այսպես ասեմ, օտար պետությունների նաև շահերը սպասարկող խունտայի նկատմամբ։ Այդ օրը գալու է, և Ռոբերտ Քոչարյանն ու մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հաղթելու են, ես կարող եմ ձեզ վստահաբար ասել։ Մարդու մեկի գործի հետ կապված ինչ ակնկալներ սպասելիքներ ունենք դատական առումով։ Դատական առումով Հայաստանում որևէ սպասելիք այլևս չի կարող լինել։ Նիկոլ Փաշինյանը հստակ հայտարարել է, որ դատավորը չի ենթարկվեց իր կամքին, ենթարկվելու է վեթինգի։ Հիմա մենք կարող ենք մի բան ակնկալել. Կա արդյոք Հայաստանի դատական համակարգում խիզախ դատավոր, կա դատավոր, որը պատրաստ է հակառակվել Նիկոլի կամքին, միգուցե եւ լինեն, բայց ընդհանուր առումով Նիկոլը շատ պարզ ասել է. դատական համակարգը կամ կենթարկվի ինձ, կամ ես վեթինգ կանեմ, համակարգից կհեռացնեմ ինձ չենթարկվող այդ երևի միգուցե մի քանի հերոս դատավորներից, և դատական համակարգը կդարձնեմ իմ իշխանության կցորդը։ Հետևաբար Նիկոլից կցորդ կարգավիճակում հայտնված դատական իշխանությունից ակնկալել արդարադատություն ուղղակի ծիծաղելի է, սա ակնհայտ է։ Ձեզ մերս։